Այս տերունական օրտյալ սուրբ առավոտուն ողջունենք բոլորդ մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ոմանք հոսեն Տերոջը տանը մեջ եւ շատեր ուղագի եթերով մեզի կմիանան։ Այս պաշտամունքը երկրպագության պաշտամունք է Տերը պաշտելու, Տերոջը ներկայությունը ըսկալու եւ վայելելու։ Հետևաբար կսկսենք Տերոջը խոսքի ընթերցումով եւ որպես հարկանք Տերոջը խոսքին կհրավիրենք, որ ոտքի գայնիկ։ Տերոջը դվեք ով հզորած որդիներ, Տերոջը դվեք փառք ու զորություն, Տերոջը դվեք իր անվան փառքը, Տերոջը երկրպագություն ըրեք սրբության զարդարանքով։ Տերորդներ սուրբ խոսքին ընթերցումը պաշտամունքի ընթացքը կշարունակենք Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ շարականը միասին երգելով։ Երկնավոր Հայր, եկած ենք պաշտելու քեզ, եկած ենք պաշտելու քեզ հոգիով եւ ճշմարտությամբ, եկած ենք քու տանդ մեջ, որբեսի գարենանք քու սերդ պատմել, եկած ենք մեր աղոթներով եւ խնդրվածներով, եկած ենք հավատքով, գիտակցելով որ Թուն ամեն բանի կարող ես հավատացողին, ուստի կշնորհենք, որ այս պաշտամունքը թուն կառավարես, թուն առաջնորդես եւ գարենանք այս պաշտամունքի միջոցով լիցքավորվել որպես հավատացյալներ, մխիթարվել, քաչալերվել, դեսնել, ըսկալ քու ներկայությունդ վայելել զայն, եկած ենք որբեսի հասկանանք քու նպատակներդ մեր անձնական եւ հավաքական կյանքերուն համար, եկած ենք որբեսի աշխարհի հոգերեն, աշխարհի ցավերեն եւ նյութերեն ցերփազատված, ուրախանալ քու ներկայությանդ մեջ սուրբերով միասին, գաղութենք ով դեր որ մեր երկրպագությունը ընդունելի լա այս առավոտ, գարենանք անգամ եւս հասկանալ, որ թուն մեծ հզոր միակ ճշմարիտ Աստվածն ես, եւ կսպասես, որ քու ստեղծած մարդդ քեզի մոդենա երկրպագությամբ, քեզի մոդենա ագնացանքով, քեզի մոդենա վախով, քեզի մոդենա
սրբությամբ եւ մաքրությամբ։ Կխնդրենք ով դեր, որ ամեն ցավի թարմանը քուքովդ է, ամեն բժշկություն քեզ մե է, ամեն քաչալերություն քու խոսքեդ է, դուր որով դեր այս բահուն քու ներգայությունդ փոլորիսալ ըսկալիլա, գարենանք ամեն մեկս ուրախանալ, ցնծալ, որ դերոջը դանը մեջ ենք եւ դերոջը հավատացյալներուն հետ միացած, միահամուր գուզենք բաշտել եւ գուզենք շնորհակալություն հայտնել այն բոլոր օրդություններուն համար, որ գամա ագամա գվայլենք, գկիդակցինք կամ ոչ, բոլոր օրդություններու ագը եւ աղբյուրը թունես, ուստի գմեծարենք քեզ, ով ասված, գմեծարենք քեզ, որովհետև քու որդիիդ միջոցով Դեր Հիսուս Քրիստոսի, որ մեր փրկիչը հանդիսացավ, անիգա մեր դերն է, մեր թագավորն է, եւ գուզենք շնորհակալություն հայտնել իր գադարած մեծ եւ շատ հաջող անհասկանալի զոհին համար, որ գադարեց Քողգոթայի խաչին վրա, մեզի փրկություն շնորհեց, մերած ինգած մարդկության փրկության թուրը բացավ, փառք ու դանգանոր համար, եւ մեր աղոթքը եւ աղաչանքն է առասված, որ եթե հոգիներ կան, որ դագավին այդ քեղեցիկ անզուգական փրկությունը չեն ճաշակած, այդ փրկությունը իրենց բաժինը լա եւ այս պաշտամունքը սադարե այդ ուղությամբ։ Կխնդրենք ով դեր, որ որպես աղոթքի նույթ մեր ժողովուրդը ըսպիրքի դարածքին դարբեր երգիրներու մեջ սփռված գաղոթենք ով դեր, որ բահես հայրենիքի մեջ, Արցախի մեջ մեր հայրենագիցները բահես, սակայն բահես, որբեսի կործածես մեզ բոլորս քուվերին նպատակներուդ համար, որբեսի կործածես ավետարանի դարածման համար, որբեսի կործածես որբես օրինակ, ընդօրինակելի օրինակներ ըլլանք ամեն մեկս մեր շրջաբադին, ուր որ թրած ես, ուր որ գարաչնորդ ես, շնորհե որ քու սուրբ հոգիիդ զորությամբ ընենք ինչ որ գնենք եւ անոր առաջնորդության ապավինելով օրեօր սավառնինք բարձրերը եւ լանք քեզի հաջելի ծարաներ եւ աղախիններ գխնդրենք ով դեր որ այս պաշտամունքի ընթացքը թուն գարավարես մեզ գետրոնացում բարգեւես մեզի որ թուրսը եղած հոգերը նյութերը ցավերը թուրսը ցկենք եւ բահմը վայլենք ըսկանք ըմփոշնենք քու անփոխարինելի ներգայությունդ քու զավակներուդ հետ ուստի պաշտամունքի ընթացքը իր դարբեր բաժիններով դարբեր ծառայություններով քեզի կհանձնենք եւ կխնդրենք որ թող մեր դգար միջոցներով քու սուրբ անունդ փառավորվի քու սուրբ անունդ հրճակվի եւ գարենանք մենք օրեօր աջիլ եւ բիդանի անոթները լալ քու հավիդենական նպատակներուդ համար այս բոլորը կխնդրենք մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի անունովը եւ իր փառքին համար, որուն վայել է փառք պատիվ իշխանություն այսօր եւ հավիտյանս։ Ամեն։ Մեր առաջին երգը պիտի լա 357-րդ երգը Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես Տեր։ Get
Աստված սուրբ է եւ գհրավիրե որ մենք սուրբ կյանքեր ապրենք եւ իրեն նմանող զարաներ եւ աղախիններ լանք հիմա վահան եղբայրը Աստվածաշունչեն բաժինը պիտի գարտա գհրավիրենք զինքը եղբայրը ամեցեք Կարդալու եմ Սամոսած գրքից 119-րդ գլուխ 97-ից 104 համարները Որ չափ կսիրեմ քո օրենքդ այն է ամեն օր իմ մտածությունս քո պատվիրանքներդ զիս իմ թշնամիներես իմաստուն ուրին քանզի անոնք միշտ իմ քովս են իմ բոլոր ուսուցիչներես ավելի հանճարեղ եղա վասնզի քո վկայությունները իմ մտածությունս են Ծերերեն ավելին իմաստուն եղա, վասնզի քո հրամաններդ պահեցի, ամեն գեշ ճամփայեն իմ ոտքերս հետ քաշեցի, որպեսզի քո խոսքդ պահեմ։ Քո դատաստաններդ չխոտորեցա, վասնզի դու սորվեցուցիր ինձի, որ չափ քաղցր է քո խոսքդ իմ հիմքիս, մեղրեն ավելի անուշ է իմ բեռնիս, քո հրամաններովդ իմաստուն եղա, Անոր համար սուտության ամեն ճամփան ատեցի։ Ամեն։ Խնդրեմ նստեցեք։ Մեր հաջորդ երգը 268-րդ երգը բիդելա։ Իմ դերս ինձ գարաչնորդ է 268-ը։ Իմ դերս ինձ գարաչնորդ է իր սուրբ ցերկովը զիսպուղ է իր խորը լամ ինձ խորն է առաջնորդով ձեր կտեսեմ գարաչնորդ է There
գիտա, որ բոլորսալ միշտ հավատարիմ գտնվինք։ Հերադեսիլի վրա ծրագիր մգա, որ History Channel գսե, և վստահ եմ, որ ոմանք գհետևին։ History Channel-ը երբեմն կներկայացնե, որ տարբեր դարիներու մեջ, տարբեր պատերազմներու առիթով նավեր ընկղմած են, կամ ծովահեններ, քանցեր բահած են, թաղած են գղզիներու վրա։ Եվ այդ ծրագիրները մեկը կներկայացնե, որ Կանադայի կողմերը գտնվող գղզի վրա երկրորդ համաշխարհային պատերազմին սնդուկը ոսկի թաղված է, բահված է։ Եվ մեջտեղ քարտեզներ կան, որ մարդիկ կրնան երթալ եւ այդ քարտեզներու նշաններուն նայելով այդ քանցերը փնտրել, փորել եւ դուրս հանել։ Շատեր գետաքրքրվին, շատեր յետևեին, սակայն Աստվածաշունչը մեզի գսե, որ մենք տարբեր քանց ունենք եւ այդ քանցը երկինքն է։ Գսե երկրավոր քանցերը գժանքոդին, ցեցը գուտե, քողը գքողնա, արժեքը գգործընծնե եւ շատ հաճախ չենք կրնար վայելել։ Բայց Տերը հավատարիմ է եւ գուզե, որ մենք իրեն հնազանդենք եւ մեր քանցերը միշտ պատրաստ լանք երկինքը թիզելու։ Թեև սխալ չէ երկրավոր քանցերու յետևելալ, բայց երկրավոր քանցերը մեզ պետք չէ քրավեն, մեզ պետք չէ հերացնեն, ճշմարիտ քանցեն, Աստծո դված օրտյալ արիտներեն եւ բարականերեն, որ Տեր մեզի գուտա։ Հիմա այն ժամանակն է, որ Տերոջ առջև անձնակնություն կատարենք, ամեն մեկս, լուր աղոթենք, որպեսզի արիտմ ունենանք մեր անձերը Տերոջը ընծայելու անգամ եւս, եւ միևնույն ադեն խորելու Տերոջը տված օրհնություններուն, նվերներուն մասին, որ մեզի գուտա։ Եվ պատրաստենք հոգիով, պատրաստենք ինչ որ գուզենք Տերոջը վերադարձնել, Տերոջը տալ, Տերոջը նվիրել։ Միշտ հիշելով, որ ինչ որ ունենք Տերոջմեն է, եթե Տերը մեզ առողջություն, կարողություն չդար, Տերը մեզի կործի արիտներ չդար, չէինք կրնար ունենալ ոչ մեկ բան։ Բոլոր անոնք, որ ուղղակի եթերով մեզի կմիանան, կրնան abcgive.org այցելել կամ ուղղակի կրնան եկեղեցվո գայքեչին վրա հետևելով իրենց նվերները online դալ եւ կամ հերախոսի համար մգա ադիգա տեքստ դնելով գրնակ թյուրությամբ տալ։ Այս կերպերը ապահով են եւ գքաչալերենք, եթե մեկը գա, որ ուղղակի եթերով մեզի կմիանա եւ գիտագից է, որ ինքը կպատկանի այս եկեղեցին, ամեն մեկը իր լավակույնը գնե, ամեն մեկս մեր լավակույնը ընելու ենք։ Եվ հիմա մեր սիրելի քույրը գեղեցիկ նվակով պիտի առաջնորդե, մինչ կխոգանք, կմտածենք, որ մեր ետք Ջորջ եղբայր Շուշանյան գուքա աղոթքով մեր նվերները Տերոջը հանձնելու։
Բերնիս խոսքերը, սրդիս խորհուրդները քո արջևդ ընդունելի լան, ով իմ դերս, վեմս, ամեն բրգիչս, ով սիրելի թանկագին Սուրբ Հայր, փառք ու դանք, որ քու շնորհքդ եւ փառքդ եւ օրհնությունդ կվայելենք աս արավոտյան, ով դեր թունես մեր դերը եւ բրգիչը, ով դեր գխոնարին քո արջևդ կուքանք գդրված սրդերով մեր սիրտերը քեզ փանալով, ով դեր տուն օրհնե խաղաղություն դուր ամեն աշխարհի վրա Կորտնություններով լեցուր ամեն մեկ անց եւ արարած ով դեր եւ բժշկեզ իրենք եւ խաղաղությունը դուր օրտնե ամերգան եւ ինչ որ բաներ պիտի բադահի մեր թիմացը գիտեմ որ կորտնություններով կվայելենք եւ գարաչնորթվենք գաղութենք ով դեր ինչ որ կումար պիտի հավաքվի այսօր ամեն ինչը քեզմով է քու փառքով է եւ քու թաշտիտ եւ փառքիտ մեջը կորձածվի Աղոթենք այսօրվա պատկամի համար, ինչ որ պիտի առնենք եւ ստանանք, գերագրվենք եւ կործածենք քո թաշտիտ եւ փառքիտ մեջը։ Հիսուսի անունով կխնդրեմ, ամեն։ Մի քանի ցանցումներ կան, որոնք կուզենք ծեր ու շարպյան հանձնել, որպես եկեղեցի, ինչպես անցյալ գիրագյալ հայտարարեցինք, կշարունակենք հայտարարել, որ մենք կպատրաստվենք ավակ շաբթվա ժողովներում։ Եթե որևէ մեկը մինչև հիմա եկեղեցին կողմէ իմեյլ չէ ստացած, կնշանակե, որ քու իմեյլի հաստատ չունենք։ Եվ երբ քիչ ետ դուրս ելնելու ադեն Երբ տուն անոնցմե մեկն ես, այդտեղ iPad մթրված է, գրնաս քու իմեյլըդ այդտեղ արձանագրել։ Ավակ շաբթվա ժողովներուն համար, գիտեք, որ չենք գրնար իրար մոտ նստիլ, իրար մե հերավորություն պիտի բահենք, եւ մեր դեղը սահմանապակ է։ Ուստի ավակ հինգշաբթի եւ ավակ ուրբաթ երեգո ժողով պիտի ունենանք այստեղ։ Եվ կքաչալերենք, որ բոլոր անոնք, որ կփափակին, անցնաբես ներգալալ, պետք է իրենց տեղերը ապահովեն։ Կքաչալերենք այդ, որբեսի ամեն ինչ գարկով, կանոնով ըլլա։ Գրնաս եկեղեցու գայքեչի երթալ, կամ Facebook-ի վրա այդ գադարել քու դեղդ ապահովել։ Գիտենք, որ անցյալ դարվա ընթացքին դժվարություն ունեցանք, սակայն հիմա վստահ եմ, որ ինձի հետ թունալ կփաժնեցից, թե կարոցած ենք իրար դեսնել, կարոցած ենք դերոջը դունը ներգա ըլլալ։ Ուրեմն ծրագիր կմշակվի եւ մենք այդ ծրագրի մեջ ենք, որբեսի միասին ըլլանք, միասին աղոթենք, միասին օրհնվենք։ Եթե ուրբաթ ներկա գուզես ըլլալ, կամ հինգշաբթի, եւ կամ այդ երկու օրերուն ներկա պիտի լաս եւ կփափակիս Աստվածաշունչի ընթերցումը գադարողներու խումբի մեջ ըլլալ եւ այդ ծևով ծառայել, անգլերեն կամ հայերեն, պիտի խնդրեմ, որ պաշտամունքեն վերցիս տեսնեք, որբեսի թասավորենք ամեն բան եւ գանուխեն այն բաժինը, որ պիտի ընթերցես, քեզի հասանելի ըլլա եւ վերջին վարգյանը վերջին օրվան չմնա։ Դերոջը շնորհքով անցյալ երեքշաբթի սկսանք Դանիելի մարգարեության սերտողությունը եւ ցեզ մե ոմանք հոսեին դերոջը դանը մեջ կքաչալերենք ժամը 7-ին միասին ըլլալ եւ հետաքրական է ոչ թե հետաքրական է Դանիելի մարգարեությունը, այո, ինքնին շատ հետաքրական է նախապան մըրինք եւ դերգամի այս երեքշաբթի երեգո համով հոդով վիդեսկսինք սերդել կփափակենք որ թունալ դերոջը դանը մեջ ներգա լալու առանձնաշնորհումը ինչ է գիտեք միասին գլանք եւ սերդողտենեն յետքը միասին ալ աղոտքի բահմը գունենանք
մեր դերդերը, մեր ցավերը Տերոջը կներկայացնենք հավաքապար եւ միասին աղոթելու մեջ անպայման հսկայական զորություն կա եւ ասիգա ամեն մեկուս առանձնաշնորհումն է։ Եթե մինչև հիմա Փարիլուրը չես ստացած, գկաչալերենք, որ քավիթը եւ ապա դուրս ելելու ադեն օրինակներ թրված են առնեք եւ եթե ունիք կուզեք առնել ուրիշի մտալ, այս անգամ հետաքրական պատկամ մգա նոր սկիզբը երբեմն իրարու հետ ցավ նեղություն գունենանք եւ սխալներ կգործենք, պետք է գիտնանք, որ մեր Աստվածը նոր սկիզբներու Աստվածն է։ Նոր սկիզբներու միշտ մեր ցերկեն կփռնե, կփարշացնե։ Քանի անգամ որ ինանք, դերը կփռնե եւ կփարշացնե, որովհետեւ մեզ կսիրե։ Եկեղեցական լուրեր կան ասոր վրա, որոշ նկարներ կան, որոնց կրնակ հետևիլ։ Ասիկա գոքնե, որպես հավատացյալներ իրարու հետ գաբ ունենանք, եկեղեցվո կյանքին հետ գաբ ունենանք, հաղորդակցենք եւ վայելենք Տերոջը ներկայությունը դեղական եկեղեցիեն ներս։ Անցյալ գիրակի հայտարարեցինք Շուշաններու մասին։ Գիտեք, որ մեր եկեղեցվո գեղեցիկ սովորությունն է, որ դոնական օրերուն զատկվա արիթով այս փեմը թուրսը բարդեզը ամեն գոմ շուշաններով զարդարենք, գեղեցկացնենք եւ ամեն մեկը գրնա մեգումը իշադագին, մեգումը բադվին գրնա շուշանմը նվիրել, կքաչալերենք բոլորանոնք, որ անցյալ գիրակի եւ շաբթվա ընթացքին գադարեցին, շնորհակալ ենք, յետևը գողովներունքով այս մանիշագակույն թուղթերեն տրված է, անոնք որ գարաշնորթվին, կուզենք այս թուղթերը լեցնեն ամբողջությամբ իրենց անունը եւ որու հիշադակին եւ որու իբադիվ է։ Եկեղեցական կյանքի մեջ սիրահոժար ծառայողներու պետք ունենք։ Գամած կփածվի, ինչպես այսօր գիրակնորիա թբրոցը վերսկսանք։ Աղոթողը լանք գիրակնորիա թբրոցին համար, այդ երեխաներուն համար, որ աբահովը լան, Տերոջը խոսքը սորվին եւ Տերոջը վախով մեծնան, աշխարհի գերբարանագից չլան, այլ գարենան մաքուր կյանքեր ունենալ, դերը փառավորել։ Պետք ունենք անհատներու, եթե մեկը գա, որ յետևի այդ կորձիկները ցայնի լույսի արցանակության գրնա այդ ծառայության օգնել, պետք ունենք անհատիմը, պետք ունենք անհատներու հյուրասիրության համար։ Այսօր պաշտամունքեն վերջ փոքր հյուրասիրություն ունենք եւ ասիկա սկիզբն է եւ պիտի շարունակենք փագի մեջ մեր հյուրասիրությունը պիտի ունենանք։ Պետք ունենք աղոթողներու, պետք ունենք ծառայողներու, թե Աստված մեզ առաջնորդ է։ Չեմ գիտեր, թե քու սովորությունն ինչ է, եթե գիրակի առավոտ քիչ մգանուխ կրնաս կալ, մեր ընտանեկան սենյակի մեջ աղոթքի բահմը կունենանք, որ դերը այս պաշտամունքը եւ դարբեր աղոթքի նյութեր Տերոջ կներկայացնենք։ Եթե գարաչնորթվիս քիչ մգանուխ կալ եւ մասնակցիլ աղոթներուն կարևոր է։ Եվ հարաճիգային այս ուղղությամբ տարբեր ծառայություններու մանրամասն տեղեկություններ կներկայացնենք։ Նաև գուզեմ հիշել, որ երկրորդ դասընթացքը վերջացուցինք անդամակցության։ Դերը գամի մեր եկեղեցու գայքեչի մեջ
Մոդիկ օրերուն պիտի տեսնեք թվականներ Zoom-ի անգլերենով կամ հայերենով, եթե մեկը գփափակի, նաև անցնաբես գուզենք հարաճիգա օրերում մեջ այս դասընթացները շարունակել եւ նայենք թե ինչպես Տերը մեզ գարաչնորդ է եւ ամեն մեկ մասնակցո այս քիրքեն օրինակ մը գունենա աղոթողը լանք այս անդամակցության դասընթացներուն համար եւ եթե գուզես մասնակցիլ գկաչալերենք որ մասնակցիլ այդ ուղությամբ գրնակ գաբահել եկեղեցու քրասենյակը վաղմույսոր երբ թվականները կհստականա մեր եկեղեցու գայքեչին վրա թվականները կտրվի միջոցները կհայթայթվի այդ բոլորը իրականացնելու ասոնք է մեր ծանոթությունները եւ մեր եկեղեցական վարժությունը եղած է որ ծանոթություններն յետքը մեր սիրելի Աննա Ստեփանի պիտի մեներկ մներգացնե Աստծո փառքին համար եւ ժամանակը իրեն գուտանք որ մեյդ կպատրաստվենք Տերոջ խոսքին Աննա հրամեցեք Kisoknats taveron aşkari Sirdesnetut vişteron askyanki Gespasem kezi lerutyanes meçhoş Minchev tumkas manasva mainzmo Vertut irzis Nagnelo lernelo vra Vertut irzis Kainelo allians vra Hazorder Yevorzis gagores Vertut irzis Ver kanim tkes Chegag yang mă aran tsavi Serdiskan çe hasam min çevkesi Aha ses bu movet bu şemli Ngamo kezis Uisova verşkyanki Vertut irzis Ngagnelu lernelu vra Vertut irzis Kainelu allians vra Hazorder Yevorzis gagares Vertut irzis Ver kanim tkes
vertutis canhelo nero vra vertutis canhelo alianza exorte voices nagares vertutis vertutis ngainelo nero vra vertutis ngainelo alianza exorter voices nagares vertutis verkanim vertutis verkanim Երկու վայրկյան առաջ Աննան այս երգը երգեց, բայց չխորինք, թե այս երգը երգեց այդպես, փորձրավ, և ամեն մեկս, որ գծարայենք Տերոջը դան մեջ, ինչ ծարայություն, որ գա, գամ գնենք, պետք է փորձնենք, պետք է պատրաստվենք։ Երևակայեցեք, որ օրը ես առանց պատրաստվելու կամ այստեղ գայնեմ։ Այո, գրնամ դարիներու փորձառությամբ մի քանի համարներ կովկովի փերել եւ 20 վայրկյանը, 30 վայրկյանը լրացնել։ Բայց Տերոջ առաջնորդությունը միշտ պատրաստություն գուզե։ Հիմա Տերոջը խոսքին գնայինք ցավեն փարապանություն եւ պիտի գարտամ երկրորդ Կորինթացիս եւ կրնանք բաստարին վրա հետևիլ եւ գհրավիրենք, որ Տերոջը խոսքի ընթերցումի ադեն ոտքի գայնած լանք երկրորդ Կորինթացիս առաջին գլուխ 8-րդ համարեն մինչև 11 համարը։ Վասնզի Ասիայի մեջ մեզի բադահած նեղություններուն վրայով չեմ ուզեր, որ չկիծող ըլլակ եղբայրներ, թե մեր կարողութենեն շատ ավելի ծանրափեռնեցանք, մինչև կյանքերնիսալ անհույս եղանք, բայց մահվան վճիրը մեր վրա բահեցինք, որբեսի ինքզինքնուս չաբավինինք, հաբա Աստծո, որ մերելները գհարուցանե, որ այնպես մեծ մահվնե, մեզ փրկեց ու գփրկե, որ գուսանք թե դագավին պիտի փրկե, մեզի համար ծեր ըրած աղոտներուն օգնականությունով, որբեսի շատերուն աղոտքին պատճառով մեզի եղած շնորհքին համար շատերեն քոհություն դրվի մեզի համար։ Դերորդն Հիսուս խոսքին ընթերցումը հրամեցեք կրնակ նստիլ։ Երբեմն ուրիշիմը ներաշխարը գուզենք մտնել, գուզենք թափանցել մեգումը գյանքեն ներս, դեսնելու թե դվյալ անցին գյանքը ինչպիսի ցավեր ունեցած է,
իմդի ունենալով, որ երկրի վրա կյանք չկա առանց ցավի։ Ցավերը կդարբերին, բայց ցավերը ներկա են։ Գուզենք թիմացինին ասել, քու փորձառությանդ ինչ ցավ ունեցած ես կյանքի մեջ։ Մեկը գրնա ասել, որ բադանի եղած օրերուս ինգած եմ և ցերքիս ոսկորը գդրված է։ Եթե անցմը այդպես մոդենա, կնշանակե, որ կյանքի իրական ցավերը չջաշագած։ Ցավեր կան, որոնք դանելի են, և ցավեր ալ կան, որոնք անդանելի են։ Եվ առաքյալը այդ անդանելի ցավերու մասին կխոսի։ Իր փորձառության ընդմեջեն և գուզե այսօր մեզի հուշել, մեզի սորվեցնել, թե ինչ ըլլալու է մեր թիրքը, երբ ցավերը գանցնենք, երբ ցավեր կթիմակրավենք։ Առաջին առիթով հավատացյալները գիտակցելու են, թե ինչ որ գուքա մեր կյանքերուն մեջ, բոլորնալ Աստծո ժամադրությամբ է։ Ասիկա մի անգամ միշտ ընդունելի լա ամեն մեկ հավատացյալ քրոջ եւ եղբոր, առանց Աստծո ժամադրության քու կյանքիդ մեջ ցավը, թեփը, բադահարը չկար։ Ոմանք մեր ասկագիցներեն փախտի գհավադան, գամ ջագադակրի։ Եթե ասենք, որ մեր կյանքի մեջ բադահած բոլոր ցավալի թեփքերը փախտ էին և ջագադակիր, մենք անոնց պատասխանը չունենք, գրնանք հերանալ, բայց ոչ մեկ հիմնական լուծում։ Երբեմն գխորինք, որ մեր ցերկն են ցավերը։ Իմդի ունենալով, որ Աստված մեզի մարդ ստեղծած է և հատկապես գանանց ուղելով խոսքը գսե ցավով երեխա պիտի ծնանիս։ Այդ չնշանակեր, որ այր մարդը ցավեն հերու է։ Տարբեր տեսակի ցավեր կան բոլորին և բոլորիս կյանքի մեջ։ Եթե խորինք, թե ցավերը մենք կրնանք կառավարել, իրականության մեջ չենք կրնար։ Երբ Աստված մեր երկնավոր հայրը գարդոն է, որ մեր կյանքի մեջ ցավեր կան, մենք իրեն պիտի ապավինենք, որ ցավերու ընթացքին մեզի դոգացող վիճակ մը շնորհե և գարենանք թիմանալ և երկու բան կրնա պատահել։ Երբ քու կյանքիդ և իմ կյանքիս մեջ ցավ գուքա, կամ մեզի գհերացնե Աստուծմե և կամ ալ կրնա մեզի մոդեցնել Աստծո։ Այս երկուքը ըստույք են և մեր կյանքերուն, երբ ցավը գայցել է,
թող մեզի ավելի դերոջը մոդեցնե, որովհետև դերոջը հերանալով փամը չենք շահիր, ավելի կվնասենք, ցավը ավելի անբանելի կլա, երբ դերը մեր գողքին է, մեզի ցավագից է, այն ադեն ծանր ցավերն իսկ թեթևծած գլան։ Անուրամար առակյալը գսե գարտացված բաժինի մեջ չեմ ուզեր որ չկիծող ըլակ։ Այսինքն իմ ցավիս դեղյակ եղեք, կիծեք ինչ բաները ես անցած եմ եւ գանցնեմ։ Ամոթ չէ իրարու ասել որ ցավի մեջ եմ, դժվարության մեջ եմ։ Նվազագույն հավատագից քույրը եղբայրը գրնա աղոթել քեզի համար։ Եվ գիտենք, որ աղոթքով հրաշքներ կբադահի։ Երբ առակյալը Գորընթոսի եկեղեցին այս նամակը գրեց, իր նամակի մեջ ցավի նեղության մոտավորապես 5 բառեր կործածեց, որ հունարենի մեջ կան։ Հունարենի ցավի եւ նեղության հուշող 10 բառեր կան։ Առակյալը այս նամակի մեջ 5 հատ կործածեց։ Բայց հետաքրքրական է, երբ մենք գխոսենք եւ գմտածենք այդ մասին, ցավ կա հայերենի մեջ, նեղություն կա, դարաբանք կա, վիշտ կա եւ նման բաներ, հadouk բառեր չկան, որ զադորոշեն մեկ ցավը մույսեն, թեթև ցավը ծանր ցավեն, բոլորնալ ցավեն։ Եվ մեր ցավերուն թարմանը դերոջը քովեն։ Առակյալը գսե, որ անցյալի մեջ ինք դժվարություններ ունեցած է։ Բայց այս դժվարությունը, որ մեկ անցնի, մույսներուն չի նմանիր, բոլորովին դարբեր է։ Մենք կյանքի մեջ դարբեր տեսակի հիվանդություններ ունեցած ենք, բայց այս անցյալ ամիսներու ժահրը անդանելի էր։ Բոլորիսալ զրգեց, հերացուց, դերոջը դունեն իրարմե։ Մարդը ընգերային էյագ է, միասին կալու, միասին ըլլալու չերմ փափակը ունի։ Եվ մենք զրգվեցանք անգե։ Առակյալը գիշե անցյալի իր դժվարությունները, որոնք գրծած է գրել, գրծած է այդ դժվարություններուն դոգալ, եւ գհիշե, եւ գսե երբ շղթայագապ էի, սավի աստիճանը 5 էր, երբ գսե ինձի ձեձեցին կավազանով, ցավի աստիճանը փարսացավ եւ 7 եղավ։ Երբ ես ձովու վրա նավով գջամփորթեի եւ նավափեգության հանդիպեցա, իմ ցավս ավելցավ 8 եղավ։ Երբ ինձի քարգոծեցին, իմ ցավս 9 աստիճանի հասավ։ Եվ երբ խարազանվեցա, իմ ցավս 10 էր։ Սակայն հագարակ այս փորձառություններուն, այն ցավը, որ հիմա ունիմ, գքերազանց է։ Հիմա հետաքրքրական Աստվածաշունչը չսեր ճիշտ ինչ էր առակյալին ցավը։ Հետևաբար, թուն եւ ես կրնանք մեր ցավերը միացնել։ Առակյալի ցավին, որ մեկ անցներ, որ մենք կանցնենք եւ պիտի անցնենք գերբովը, օրմը։ Այսինքն դուրս չենք մնար մենք։
Երբ որոշ ցավի անունը դեսակը չէ հիշված, այն ադեն ես իմ ցավս ալ գրնամ տնել եւ ասել, որ ես ալ գցավիմ։ Ուրեմն գոկտե մեզի որբեսի սորվենք, որովհետև ցավի մեջ հաջախ բոլորս այս սովորություն ունենք։ Ինչ է գիտեք սովորությունը որ ունենք։ Ինչու ինձի թող հարևանիս լա, թող թշտամիս լա, ինձի չլա։ Բայց առաքյալը ինչու չսեր, այլ գսե մահվան վճիրը մենք մեր վրա բահեցինք, որբեսի ինքնուս չաբավինինք։ Այսինքն թուն քեզի մի վստահեր, թուն քեզի վստահելով փամը չես շահիր։ Բոլորս ալ գանչված ենք, հրավիրված ենք դերոջը վստահելու։ Ցևոմը դերը առաքյալին մինչև քերեզմանին ծայրը փերավ։ Մահվան աստիճան, որովհետեւ հոն թասմը սորվեցնե։ Որովհետև կյանքի մեջ թասեր, խաղաղ, ուրախ, վարդակույն օրերու մեջ չենք կրնար սորվիլ։ Եվ կյանքի դժվարությունները, կյանքի ցավերը լավակույն առիթն են հոգևորներուս, որբեսի սորվինք անփոխարինելի թասեր եւ հոգևորաբես աճինք։ Դերը գուզե գփափակի, որ հավատացյալներ քիդագիցը լան դեստեն, հասկնան, թե ամեն բաները քու կյանքիդ մեջ իմ կյանքիս մեջ, որովհետև Հիսուս Քրիստոսի արյունով ծախու առնված ես, ամեն բաները բարի կործագից գլա, երբ ամեն բան դերոջը ցերքերեն գնդունիս, ոչ քանքադով, ոչ հարցումներով, այլ գնդունիս շնորհակալությամբ, որ դերը այս բանը արդոնեց, ինչ կուզե ասել, ինչպես կուզե շինել, ինչպես կուզե զիս պատրաստել, որովհետեւ ուրիշի մը վգայեմ, որովհետեւ պատրաստը լամ երկնքի, դերը նախանցախնդիր է, որ մենք իր զավակները գարենանք հոգևոր կյանքի բարձրերը սավառնել, աղբանոցի հավատացյալ չլալ, աղբանոցի հավատացյալներով դերը չփարավորվիր, այլ գուզե որ ամեն մեկս հավնոցները դուրս կանք, արձիվներու պես բարձրերը սավառնենք եւ գարենանք իրեն մոդը լալ եւ իրեն փառք փերողներ լալ։ Ասիգա դերը գսե հիշեցնելով, որ մեր կարողութենեն ավելի ցավ, փորձություն պիտի չտա։ Եթե գուդա, կնշանակե, որ թուն կրնաս գրել, եւ այդ ցավին ընդմեջեն, դերը քեզ պիտի քեղեցկացնե, պիտի մոդեցնե, պիտի բիդանի անոթ մընե քեզի իր նպատակներուն կործածվելու։ Ամեն անգամ, որ ցավ գունենանք, քիդագից լալու ենք, որ ինք կգարավարե։ Երբ քիդագից ենք, որ ինք կգարավարե, անհույս չենք լար, անհույս չենք ապրիր։ Գդոգանք, գտիմանանք,
Արաքյալին փերը շատ ծանր էր, բայց Աստված գիտեր, որ Արաքյալը որքան գրնա գրել, որքան դոգալ, որքան գտիմանա։ Ուրեմն դերը միշտ կհսկե այն ցավը, որ գարդոնե, որ քու կյանքիդ այցել է։ Գարդոնե, որովհետև քեզի գսիրե։ Գարդոնե, որովհետև գուզե քեզի ավելի քեղեցկացնել, ավելի իրեն նմանող աղախինը և ծարամը ընել։ Աստված կարողություն գուտա մեզի դոգալու և թիմանալու։ Ինչ կտեսնենք, երբ 10-րդ համարին գնայինք, Արաքյալը կտեսնե, որ Աստված իրեն կսորվեցնե և գուտա 3 ճշմարիտ գիտություններ, որուն պետք ունենք ամեն մեկս այսօր, և գսե մեզ փրկեց, գփրկե, և հույս ունենք, որ պիտի փրկե։ Այս 3 փրկելու փայերը գխոսին մեզի անցյալի փրկության։ Ամեն մեկ հավատացյալ, որ իր ցերկը մաջին վրա դրած է, փրկված է։ Անցյալի իր բոլոր անօրենություններեն, մեղքերեն, թադաբարդություններեն փրկված է։ Սակայն ամեն օր ես և տուն, մտքով, աչքով, ցերքով, ոտքով սխալներ, մեղքեր կգործենք և դերը քանի որ իրեն կպատկանիս, ան կշարունակե փրկել քեզ այդ վիճակներեն։ Եվ վերջնական մեր փրկությունը, երբ իրենքով պիտի ըլլանք, հափշտակությամբ, իր ներկայության մեջ պիտի ըլլանք։ Ուրեմն երբ կսե Արաքյալը փրկեց, կփրկե և պիտի փրկե, կնշանակե, որ մեզի տված է գադարյալ ամփոխջական ապահովությունը։ Դեր դնելու, հոգնելու պետք չունենք։ Դերը գարկատրած է ամեն բան ինձի համար, քեզի համար։ Աստծո ըսկանչելի մոտեցումը փրկության։ Անիկա կփրկե բոլոր ջամփու ընթացքին։ Հոգ չէ թե ինչ վիճակները գանցնենք, հոգ չէ թե ինչ մեղքեր կգործենք, որովհետև այս մարմինի մեջ ենք, այս մարմինը հագամետ է մեղքերու։ Եթե մեկը գա դարիներու հավատացյալ և գրնա քաջորեն ասել, որ ես մեղք չեմ գործեր, սխալ է, սուտ է, բոլորս ալ մեծ ու բզդիկ, դարիներու փորձարով կամ նորելուկ հավատացյալ, բոլորս ալ խորհուրդներով, գամովին, նայվածքով, այլ գերբերով հագամետ ենք մեղք գործելու։ Բայց այս ցավերու մեջ, այս դժվարություններու մեջ, արդյոք շնորհակալ սիրտ ունենք։ Արաքյալը գարտացված բաժինին վերջավորության գհիշե փամը, որ գոքնե բոլոր մեր կյանքի ընթացքի մեջ և անիկա հավատագիցներու աղոտքն է։ Հավատագիցներու աղոտքը։ Բայց երբեմն կխորենք, եթե Աստված Դեր Հիսուսով զիս փրկած է, գփրկե, և պիտի փրկե, այն ադեն ինչ պետք կգա աղոտքի, ես և տուն աղոթելով, դերոջը սկանչելի փրկարար կործի մեջ մասնակցություն կունենանք,
աղոտքը սիրելի թանկագին հոգի զանց մի ըներ կյանքիդ մեջ ժամանակին եւ ժամանակե դուրս աղոթողներ ըլանք երբեմն գաղութենք բարակայի մասին երբ գաղութենք այդ վիճակը այդ բարական մեր սեփականությունը գլա գաղութենք մեգումը ցավի մասին այդ ցավին փաշնեգից կլանք աղոթքով եւ ինչ լավ է հավատացյալներ իրարու փաշնեգից լան իրարու ցավը ուրախությունը փաշնեն չէ որ ուզենք կամ չուզենք վաղը երկնքի մեջ բոլորս միասին պիտի լանք ուրեմն պատրաստ լանք իրարու ցավագից լալ մեր աղոթներով եւ մասնակցենք քաչալերենք որովհետեւ դերոջը դված փրկությունը մեզի ազատություն կուտա եւ ամեն անգամ որ գաղոթես եւ մեգումը ցավը գթեթևնա մեգումը խնդիրը գլուծվի մեգը անել վիճակեն դուրս կուքա ինչ կլա ինչ արդյունք կունենա դերը կփառավորենք դերոջը շնորհակալություն կհայտնենք դերնալ կսպասե այդ դերը կսպասե լավակույն փանը որ ամեն մեկ հավատացյալ գրնա անել իր երկրավոր կյանքի ընթացքին դերը փառավորել է դարբեր գերբերով ամեն մեկս գանչված ենք դերը փառավորելու եթե կյանքիդ մեջ ցավ գա ծանրություն ջնշում նեղություն գա թող անոնք արիթը լան որ դերոջը փառավորես որովհետև դերը փրկած է կփրկե եւ պիտի փրկե եթե մեկը գիտես որ ցավի մեջ է անոր գողքին անոր մոդեցիր աղոթքով անոր փերը ծանրությունը պիտի թեթևնա եւ թուն մաս եւ բաժին պիտի ունենաս անոր մեջ ցևոմը անդեսանելի զինագից կլաս ուրիշներու ցևոմը ուրիշ մարդոց ցավը կփաժնեկցիս եւ ցավը կթեթևցնես բարձրապես աղոթելով անոնց համար եւ գուրախանաս եւ դվյալ անցիկ կյանքի մեջ ազատություն գուկա փրկություն գուկա այդ ցավեն այդ նեղութենեն ցերփազատվելու վիճակ մը գլա ուրեմն դեր կարող է քու կյանքիդ նշանապանը պետք է լա հաջող գրտնելու որ իմ ասվածս կարող է եւ ես իր կարողության գաբավինիմ որ իմ բոլոր ցավերս նեղություններս դարբեր ջնշումները վիճակները զիս ցերփազատե Պողոս Արաքյալին օգնական եղավ ազատեց քեզիալ ինձիալ գրնա ազատել դերորդն է բոլորս արադաբես ուրախ եղեք դերոջմով 592-րդ երգը հոդնգայս պիտի երգենք 592 ուրախ եղեգով արդարներ դուք որ դերն ունիք ցեզ բաժին հարկով ծնծացեք միշտի դեր վիշտ ու նեղություն անհետին
Փարքտիրոջ դերը գհրավիրե գբադվիրե հոգչեթե ինչալ ըլլան վիճակները մենք դերոճմով ուրախ ըլանք դեր ամեն մեկս ուրախ պահե այս պաշտամունքի ընթացքը գավարդենք փարապանության երգով եւ օրհնության աղոթքով Park եւ բադի ու զորություն հորն ու որդուն եւ սուրբ հոգվուն միասնական երրորդության Parki parçu năs havidian Amen Եվ հիմա դերը օրհնե մեզ եւ բահե մեզ Դերը իր երեսը վերցնե մեր վրա եւ որմի մեզի Դերը իր թեմքը բայցարացնե մեր վրա եւ խաղաղություն շնորհե մեզի եւ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգվույն քաղցր հաղորդակցությունը մեզի եւ մեր հայրենագիցներուն հետ լա ուր որ գտնվին Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից Ամեն Սիրելներ Աստծո փառք կուտանք որ այս արավոտ միասին եղանք ֆիզիկապես ոմանք Տերոջը տանը մեջ եղան ոմանք ուղագի եթերով աղոթողենք ցեզի համար դերը ցեզ առողջ պահե եւ միայն գտելաթրենք որ Հիսուսով ապրեցեք դերն ցեզ դերգամի եկող գիրագի գտեսնվին գիրագին առաջ երեք շաբթվա սերդողությունը գա ուրբաթ օրվա քույրերու ժողովը գա աղոթողը լանք եւ գսեմ դերն ցեզ